Կնեք, ձեզ ինչ է հայտնի ենթադրվող Երակոգ հանդիպման մասին Փաշինյան Պուտին Ալիև և ինչ փաստաթղթեր է ստորագրվելու և արդյոք մենք անկլավներ փոխանցելու ենք Ադրբեջանին, թե ոչ, դուք ասացիք, որ ամեն ինչ գիտեք, կխնդրեմ ձեր իմացածի գոնե մի փոքր հատված ներկայացնեք, որ հանրության մոտ այս անորոշ վիճակը չշարունակվի։ Ես նախ չեմ ասել, որ ամեն ինչ գիտեմ, ես ընդամենը ուզեցա ասել, տպավորություն չլինի, որ ոչինչ չգիտեմ, բայց այն ինչ կամ ինձ չի վերաբերում կամ դրա մասին խոսել պետք չի, ուղղակի չեմ խոսում, դրա մասին է խոսքը, հանդիպմանը թե փաստաթուղթ նախատեսված է թե չէ, տեղյակ չեմ, կարծում եմ մինչև այս պահը չէ։ Բայց ավել քննարկումներ այդպիսի կան, բայց ես ավելին չգիտեմ, արդգոս նախարարության գործընկերները միգուցե կաս։ Բայց այսինքն մենք տարածքների հնարավոր է զիջումներ նոր ունենանք։ Որտեղից եք դուք այդ մտքերը արտաբերում։ Ասում եմ, որ դեմարկացիան և դելիմիտացիան չի կարող լինի առանց ցավոտ փող զիջումների։ Հա, նայած ու մոտ ավելի շատ ցավոտ կլինի, հիմա պետք է հասկանանք ինչպես կանցնի դա։ Ցավոք, ասեմ, մենք մինչ այս տեսել ենք, որ մենք ենք այդ ցավոտ զիջումները միշտ իրականացնում։ Իսկ ձեզ համար բան եի ասել։ Հա, դուք կարող եք որևէ կերպ մեկնաբանել, մենք ինչ… Այո, եկեք այսպես պայմանավորենք, այո, մեր վիճակը ցավոտ է, բայց սա է մեր իրականությունը, մենք հայտնվել ենք այս իրականության մեջ և այս իրականության մեջ կարևոր մասնաբաժին ունի խաղաղ ապրելը, զարգանալը, ոտքի կանգնելը, տնտեսությունը, բանակը և այլն և այլն, և այդ դրա մեջ կարևոր դերակատարում ունի մեր սահմանների հստակեցումը, որպիսի անընդհատ մենք սահմանային վեճ չունենանք, որպիսի ինչ-որ մեկի մեքենային, ինչ-որ մեկը ոտքով չհարվածի, չգիտեմ և այլն, դրա համար այդ երևույթից պետք չէ վախենալ, պետք չէ խուսափել, նույնիսկ եթե մեկ-երկու տեղով էլ կարող ինչ-որ ցավոտ բան լինել, ավելի լավ է ցավոտ խնդիրը ֆիքսել, նկատ ունենալ, որ սա է մեր սահմանները, քան անընդհատ ամեն օր ինչ-որ միջադեպեր ունենալ և այդ միջադեպերով զբաղվել, դրա համար մեզ կարծում եմ այդ գործընթացը պետք է, որպիսի հստակեցնենք մեր սահմանները և զարգանանք այն սահմանների մեջ, որը փաստացի ունենք։ Կներեք, պան Սոնեսյան, ինչ քարտեզներով ենք մենք հստակեցնելու մեր սահմանները։ Ես տարբեր քննարկումներ կա, տարբեր քարտեզներ կան, բայց մեկ բան ասեմ, ավելին չասեմ, այդ թե որ քարտեզները հիմք ընդունվի, այդտեղ կարևոր է, թե այդ քարտեզները ինչ իրավական կարգավիճակ ունեն, այսինքն այդ քարտեզները, եթե սովետական տարիների են նույնիսկ, պետք է իրավաբանորեն հստակեցված և բոլոր կողմերի կողմից ընդունված լինեն, որպեսզի դա հիմք հանդիսանա։ Օրինակ 20-ականների քարտեզին դուք ծանոթ եք, որովհետև Պուտինն ասում էր, որ դա միայն Ռուսաստանի գշիում է պահվում, Անդրանիկ Քոչարյանը անցած Բավո, Ռուսաստանի գշիում է պահում, ինչ եք ենթադրում, որ ես ծանոթ եմ։ Անդրանիկ Քոչարյանը հերքեց Վլադիմիր Պուտինին, ասաց՝ «Մեր մոտ կան բոլոր քարտեզները»։ Ուզում եմ հասկանամ, դուք այդ քարտեզներին ծանոթ եք, Տարածքային կառավարման նախարար եք, պետք է։ Ես Սերիկ չէ, Տարածքային կառավարման նախարար եմ, նաև աշխարհագետ եմ, մասնագիտությամբ շատ քարտեզների եմ ծանոթ, բայց ոչ Ռուսաստանի գշերում պահվող քարտեզների։ Ավելի շատ մասնագիտական կան այս պահի դրությամբ, եթե այդ քարտեզները առաջնորդենք, կան կետեր, կան դիրքեր, տեղեր, որտեղից որ Ադրբեջանը պետք է նահանջի դեմարկացիա և դելիմիտացիայի արդյունքում։ Ուտե քարտեզը չգիտենք, որի մասն է խոսքը, ինչպես ասենք, կան թե 20-ականների քարտեզում կարծում եմ բավական փոփոխություններ կան, բայց թե որտեղ ինչպես հոգտում այդ փոփոխություն կամ վնասում Հայաստանի շահերից է բխում։ Պան Սանոսյան, հոգտում են այդ փոփոխությունները 20-ականների դե կարծում եմ մեկը ալլճերի մասով հոգտում ես, որովհետև ինչքան ես գիտեմ, միջև 20-ականների վերջ բոլոր քարտեզներում ալլճերը նշված է որպես Հայաստանի Հանրապետության տարածք։ Դա որն է։ Վարդենիս Ջերմուկ այդ հատված։ Ժողջան, կներեք, բայց ես գնա։ Այսինքն այն հատվածներում, որտեղ հիմա Գեղարքունքի մոտ տեղակայված են ադրբեջանական զորքերը, պետք է հետ նահանջեն։ Դրանք տարբեր հատվածների մասին է խոսքը։ Իսկ Սերգեյ Միչը, մինչև օրինակ մինչև Քարվաճար պետք է հետ գնան ադրբեջանական, թե դրանից էլ ըստ էս ձեր նշած քարտեզների։ Այդ քարտեզներում որոշակի գիծ կա, որը որից այս կողմ է մնում այդ լճերը։
Կբացատրեք օրինակ ալ լճերի մասով, հիմա մեր վերահսկողության տակեր, թե առաջ, հիմա ոչ, այսինքն այդ հատվածում իրանք ադրբեջանական կողմը ըստ ձեր մատնանշած քարտեզների պետք է հետ քաշվի, ճիշտ ենք հասկանում? Ես ասում եմ, որ քննարկում է, որ կան այդպիսի քարտեզներ, որոնց մեջ այդպես է, հիմա թե որ քարտեզները հիմք ընդունում են, երբ քննարկվի, ինչ կարվի, դրա բոլորը խորհրդային ժամանակվա քարտեզներ են, ուղղակի տարբեր թվականների, ճիշտ եմ հասկանում? Այո։ Հանսարության կնայք նաև նշվում է, որ այդ 20-ականների քարտեզով պետք է նաև 7-8 զիջումներ լինեն Նախիջևանի հատվածից, այս մասով ինչ կարող եք ասել? Տուր ջան, սպասենք, տեսնենք, որ թվականների քարտեզները հիմք կընդունվեն, նշեցի, որ կարևոր է իրավական գործոնը, թե այդ քարտեզները ինչ իրավական կարգավորումների արդյունքում են դարձել այդպիսին, և ըստ դրա կտեսնենք, որ կողմում ինչ փոփոխություններ կլինեն։ Պարզ է, որ երկար ժամանակ մեր տարածաշրջանում նույնիսկ, այսպես ասեմ, հարևան սովխոզների միջև որոշակի փաստաթղթեր են ստորագրվել, ինչ-որ տարածք հանձնվել է որպես արոտավայր նրան, են մյուսը նրան, ամառային, ձմեռային և այլն, որի արդյունքում մի շարք փոփոխություններ են տեղի ունեցել, մի մասը միգուցե ի վնաս մեզ, մի մասը միգուցե հոգուտ մեզ, բայց իրավական պրոցես է, որը պետք է կարգավորվի այդ հանձնաշ... Որ հաղթակներում են այդ հարցերը քննարկվում, ղեկավարների մակարդակով, թե փոխվարչապետերի մակարդակով? Կա, միշտ գերատես չկան, հանձնաժողով կա, որը աշխատում է ուղղության մեր կողմից ստեղծված, հանձնաժողով կա, տարբեր կառույցներ կան, ընդգրկված մարդիկ կան, աշխատում։ Շնորհակալություն։ Լճերի մասով, օրինակ, եթե նույն ձեր մասը մատնանշած քարտեզում, եթե ադրբեջանական կողմը պետք է հետ քաշվի, իսկ այդ նույն քարտեզներով մենք որտեղից, օրինակ, պետք է, կան տարածքներ, որտեղ որոնք որ մենք պետք է զիջենք այդ նույն քարտեզներով։ Ժողովուրդ ջան, դուք անընդհատ այնպիսի հարցեր եք տալիս, որոնց պետք չի պատասխանել, հետո զարմանում եք, թե ինչի չեն պատասխանում։ Ինչի պետք չի։ Դե օրինակ հիմա ինչ հարցրեցիք դուք էլի, ինչ է դրա պատասխանը, մի 10 րոպե դրա մասին խոսում ենք, շատ պարզ հստակ ասում եմ, պետք է դեմարկացիա, դելիմիտացիա լինի, պետք է հստակեցվի, որ քարտեզով է դա արվում, դա մի հատ դառնում է աշխատանքային գրասենյակային պրոցես, մի հատ է դառնում է դաշտում պրոցես, երբ որ գնում են ինչ-որ հատվածում, ինչ-որ բանով ամրացնում են, ֆիքսում են սահմանը, հիմա կլինի, կհասկանանք, ասում եմ անկախ ամեն ինչից, սա էլ ասեմ գնամ, այդ պրոցեսում կլինեն ցավոտ հատվածներ, թե ինչ, բայց որ հստակեցման կարիք կա, կարծում եմ համաձայն եք, չի կարող անդադար սահմանում ինչ-որ որը մեկը վեր կենալ, ասել սա մերն է, սա նրանն է, և ձեր ասածի նման ինչ-որ մեկի մեքենային էլ նույնիսկ հարվածել, դա չի կարող անվերջ շարունակվել, պետք է մենք որպես ժողովուրդ հստակեցնենք մեր սահմանը, մեր երկրի սահմանները, դա լավ է, թե վատ, դա ուրիշ հարց է, բայց պետք է լինի հստակ, մենք հասկանանք, որ դա է մեր երկրի սահմանները, ու մեր առջև նպատակ դնենք այդ սահմաներում հզորանալ, հարստանալ, զարգանալ և այլ։ Շնորհակալություն։